Փոշոր հրդեհ Ուրսալիում բնակելի վագոն տնակն ամբողջությամբ մոխրացել է, դեպքի վայրում աշխատել է 3 մարտական հաշվարկ, տնակը փրկել, սակայն չի հաջողվել։ Հնարավոր չի եղել խուսափել նաև վթարներից, դեպքերից մեկի հետևանքով Վանաձորի բժշկական կենտրոն տեղափոխված տղամարդու վիճակը գնահատվում է ծանր, որվա արտակարգ պատկերը 911-ի այսօրվա օրագրում։ Քաղաքացիների ընդունելություն լոռումար սպետարանում մարզի ղեկավարը լսել է 3 տասնյակ խնդրի մասին ու փորձել օգնել տարբեր համայնքներից եկած բնակիչներին։ Ծանր ընդունելություններից մեկն է, որ բնակելի շենք թե եղբայրական գերեզման, ինչու են Վանաձորի Գրիբայեդովի 6 շենքում բնակվողները համարում, որ շենքը վերածվել է գերեզմանի, տանիքին պտղատու ծառեր ու բույսեր են աճում, իսկ նկուղում ջրհեղեղ է։ Շենքը փուլտի գա, բոլորս տակին մնալտեն, կբերեն մի հատ քարտը, գցեն, կդառնա եղբայրական գերեզման։ Կրկին մարզ կենտրոն, այս անգամ Աղայան 65 շենք բնակիչները մղձավանջի մեջ են, շենքի պատերը ցնցվում են անգամ մեքենաների տեղաշարժից, շենքերում ապրողները կորցրել են հույսը, երրորդ կարգի վթարային շենքերը ամրացման երես չեն տեսել, դիմումներն էլ մեկը մյուսի ետևից հայտնվում են պաշտոնյաների սեղաններին ու այդպես էլ մնում։ Ավտոները անցնում են, մեծ ավտոները, ասում են շենքը ոչ շարժման մեջ է, երկրաշարժ լինի էլ անթաց շարժվում է։ Եվ լորի ժամանցի կենտրոնում փնտրվում է ստախոս օրվա մշակութային պատկերը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարի օր, բարի գալուստ մոլորակ լրատվական։ Եվ այսպես նախպաշտոնական տեղեկատվություն լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն անցկացրել է քաղաքացիների հերթական ընդունելություն։ Շուրջ 30 քաղաքացու հարցերին առավել սպառիչ պատասխանելու նպատակով ընդունելությանը ներկա են եղել նաև մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանը, ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ Մարզպետին իրենց խնդիրների մասին պատմելու համար նախապես դիմել էին քաղաքացիներ Վանաձորից, Գուգարքի, Թումանյանի և Տաշիրի տարածաշրջաններից։ Մարզպետ քաղաքացի հերթական հանդիպումը Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Լսել էինք, որ 2000 սերտիֆիկատ է գալիս Վանաձոր և երկրաշարժի ստուժած բնակիչներին և Սուխումի քանդվող շենքերին և նմանատիպ բնակիչների համար։ Երևանյան Խճուղու հանրակացարանի բնակիչներին հենց այս լուրն էր բերել մարզի ղեկավարի մոտ քաղաքացիների ընդունելությանը, Լիլիթ Ստեփանյանը հարևանների հետ էր եկել Արթուրն Ալբանդյանին խնդրելու, որ իրենց էլ ներգրավեն այն ծրագրում, որը կապահովի հանրակացարանի պայմանները։ Դե սպասենք մեր բախտին, միգուցե բերի, Աստված չանի, ոնց որ լենականի հանրակացարանը նստեց, նույնը կատարվի մեզ հետ, որովհետև մեր հանրակացարանը ահավոր վիճակի մեջ է, չգիտեմ էլ ինչ բառեր ասեմ, ինչ ձևով ներկայացնեմ մեր քանդվող շենքը։ Երևանյան Խճուղու հանրակացարանի բնակչուհիները միակը չէին, ովքեր ընդունելության եկել են բնակարանային պայմանների բարելավման խնդրով։ Արթուրն Ալբանդյանը տեղեկացրեց, որ մարզպետարանը բնակարանային պայմանների բարելավման ծրագրեր չի իրականացնում։ Երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած, ծրագրի շահառու ճանաչված մարզի գյուղական համայնքների բնակիչներ ևս ներկա են ընդունելությանը։ Բնակարանների գնման վկայագրերի տրամադրման տարբերակով լուծում է տրվում ծրագրի շահառու ճանաչված Վանաձորի 14 և Սպիտակի 50 ընտանիքների խնդրին։ Մարզի գյուղական բնակավայրերի 318 ընտանիքի խնդիրը վերջնականապես լուծում կստանա առաջկա 1.5 տարվա ընթացքում, իսկ մինչ այդ մնում է միայն սպասել, հորդորեց մարզի ղեկավարը։ Մարզպետը խոստացավ առավել հստակ ժամկետներ ներկայացնել մայիս ամսին։ Հստակ պատասխաններ ստացան առողջապահական հարցերով եկած 2 բնակիչներ, որոնց մարզպետի միջնորդությամբ անվճար հետազոտություն անցնելու հնարավորություն կտրվի։ 17 քաղաքացու էլ, ովքեր դրամական օգնություն ստանալու ակնկալիքով էին եկել ընդունելու, Ալբանդյանն առաջարկեց դիմումներ ներկայացնել, որոնց ուսումնասիրությունից հետո հնարավորության սահմաններում աջակցություն կցուցաբերվի։ Գուգլին գնացեք, դիմում գրեցեք։
Քիչ չէին նաև այն քաղաքացիները, ովքեր աշխատանքի խնդրով էին ներկայացել։ Վերջիններիս էլ մարզի ղեկավարն առաջարկեց հետևել Թափուր աշխատատեղերի մրցույթներին, խոստանալով հնարավորության սահմաններում օգնել նաև այդ հարցում։ Մեր գյուղի դպրոցում էլ եմ դիմել, էլի նույն ձևի ասել, այնտեղ չկա, հաստիկ չունենք որպես հոգեբանի, շատ անգամ մանկապարտեզներում էլ եմ դիմել, նույն ձևի նույն պատասխանն են տվել։ Խոստացա, որ կօգնի աշխատանքի հարցում, գյուղի մանկապարտեզում կամ գյուղի դպրոցում, ինչպես նաև հայփոստում։ Ինչպես նախորդ ընդունելություններին, այս անգամ ևս քիչ չէին այնպիսի խնդիրները, որոնք մարզպետի գործառույթներին չառնչվող են։ Այնուամենայնիվ, մարզպետը պատրաստակամություն հայտնեց հետևողական լինել նաև նմանատիպ խնդիրների լուծման հարցում։ Ծանր ընդունելություններից մեկն է, որովհետև որը մեկից համար գաղտնիք չի, որ 2016 թվականը լուրջ մարտահրավերների տարի է նաև մեր մարզի համար, և բնականաբար տեսակ, որ սոցիալական խնդիրները ինչ-որ չափով ավելի են խորացել, բայց պետք է փորձենք հնարավորինս այն մարդկանց, ովքեր մեզ դիմեցին, խնդիրներին հնարավորության սահմանում լուծում տալ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բնակելի շենք, թե եղբայրական գերեզման, ինչու են Վանաձորի Գրիբայեդովի 6 շենքում բնակվողները համարում, որ շենքը վերածվել է գերեզմանի։ Տանիքին պտղատու ծառեր ու բույսեր են աճում, իսկ նկուղում ջրհեղեղ է։ Վանաձորյան հերթական դրաման Հերմինե Յավրյանի տեսանյութում։ Մի հատ տրափարիտ կպցրենք եղբայրական գերեզման, որովհետև այս շենքը փուլկի գա, բոլորս տակին մնալ տենք, կբերեն մի հատ քարտը, կցեն, կդառնա եղբայրական գերեզման։ Բնակիչների հորատեսական կանխատեսումներն ապագայի վերաբերյալ և վաղվա հույսի բացակայությունն արդարացված են։ Պատահական չէ, որ Գրիբոյեդովի 6-րդ շենքը եղբայրական գերեզման են վերանվանել։ Այստեղ խնդիրները վերջին 27 տարիների ընթացքում գնալով խորացել են։ Շենքը շահագործման հանձնվել է 83-ին և ունի 9 հարկ։ 88-ի երկրաշարժից հետո շենքում նախատեսված և ժամանակին ամբողջությամբ բնակեցված 80 տներից զբաղված է 2 տասնյակը միայն։ Առաջին երկու շքամուտքում բնակվողներ չկան, շենքի տանիքն ու վերին հարկերը շարքից դուրս են եկել դեռ վաղուց, ու գնալով վիճակն ավելի է վատթարանում։ Անցյալ տարի օրինակ պատերը մասայաբար փլվում էին, բարեբախտաբար փլուզումների հետևանքով տուժածներ չեն եղել։ Շրակով ժաները ինձ տանը նստած էի, երբ մի կրնոց դուս է կատա, կրելով բլոկները թափմա հարդիվաններով, նրան միջից պասեց ու ասիլայի աշմարցանամերը։ Երկրաշարժից հետո շենքի քանդման որոշում էր կայացվել, բնակիչները հեռացել էին իրենց տներից, այնուհետ կրկին վերադարձել տները թալանի չմատնելու համար։ Այդ օրից ի վեր գրեթե ոչինչ չի փոխվել։ Տեսանք, որ մեզ մարդատեղ չեն դնում, ասենք թող մտնենք շենքը, շենքը փլվի, մենք էլ տակին մնանք, իմ երեխաներին բոլորին շենքից հանելեմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Փիրուս Ստեփանյանը շենքի բնակիչներից մեկն է, 70-ամյա անառողջ կինը ստիպված է լինում ամառը մեր ժամեր անցկացնել վերին հարկի ավերակներում։ Պոլիեթիլենից նրա պատրաստած կոնստրուկցիաները քամիների ժամանակ, սակայն, իրենց չեն արդարացնում։ Ջուրը հոսում է տանիքից ու պատերով իջնում, էլ ավելի վտանգելով շենքում բնակվելու պայմանները։ Կրեշի պանելները, այսա որ դիվորակը կոտրվի, ձմերը ձյունն եմ քերեմ, ամառը անձևն եմ թափում, էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու, լույս չկա, բսի, քանի հետ եմ եկել արխիզ վրա վերենք էլ, տանն ինչքան լվաս կյաման ունենք, սաղ բերել ենք տեղազրել, էլ հնարավորություն չկա, այս քամին էլ թելավոնները սաղ ճղտորմ ա, իլաժներս կտրեց թելավոն առնելով կախելով։ Գրիշը կաթմա, ինյոր թարգը ես տարել եմ, յոթ հարգ եմ ապրեմ, ինյոր թարգը տարել եմ, հարհատ, նաջամ, տղիս, վեդրոր, շարել, որ իմ գլխին չկաթին։ Ջուր էր կաթում բաղնիքից, էրեք, մարդ են բերել բնակբարձնից, որ տրուբ են փոխել են, սարքել են, ահագին վնաս, ահագին ջուրը թափեց տները, սաղտունը, հա, տակը ջուր, վերևը ջուր, լրիվ ջուր ա։ Միշտ տանիքից հոսող ջուրը հավաքում են պոլիեթիլենի տոպրակներով, շենքի տակ էլ անընդհատ վթարվող հնամաշ խողովակներից է ջուր կուտակվում։ Ջրատար համակարգի փոփոխության ժամանակ ջերմուղից մերժել են շենքը նոր համակարգին միացնել, ջրի առատ հոսքը հաշվի առնելով ու հավանաբար անվտանգության նկատառումներից ելնելով։ Չէ, ստեղ թազան փոխածա, բայց ես քանտեղը հիննա։ Հարու հետ մարդ ենք պիտի քանդել, այդ դեմ է սա քանդած, սվարկանի տվել, բանաբացիրամ ճարեցին։
Շենքի չբնակեցված շքամուտքերը տարիներ շարունակ որպես աղբավայր, հիմա էլ որպես հասարակական զուգարաններ են ծառայում։ Հարակից շենքերի բնակիչներն ու թափառականներ նախն այնտեղ են բերում գիշերով, այսկ բնական կարիքները հոգացողներն անգամ ցերեկը չեն կաշկանդվում։ Բնակիչների զայրույթը սահմաններ չունի։ Տուալետի մասը ցավը տարեմ, տարեք այնտեղ ասեցեք, թող մարդիկ գան փակեն այդտեղ։ Մատերիալ բերեն, ես կփակեմ։ Նշված խնդիրներով շենքի բնակիչները բազմիցս դիմել են տարբեր կառույցների, այդ թվում քաղաքապետարան, մարզպետարան, անգամ կառավարություն ու ոչ մի դրական պատասխան։ Որոշ խնդիրների փորձել են իրենց ուժերով լուծում տալ, սակայն հարցը համակարգային մոտեցում է պահանջում։ Այնուամենայնիվ չեն կարող շղթել, որ նույնիսկ այս պայմաններում շենքում կա գազ, աղբանությունից էլ չեն դժգոհում, իսկ գարնանը վայելում են շենքի վերին հարկերի ավերակներում աճած ծառերի պտուղները, կատակով կամ էլ լուրջ հյուրերին հրավիրում են լուսանկարվելու։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Կրկին մարզկենտրոն, այս անգամ Աղայան, 65 շենք բնակիչները մղձավանջի մեջ են, շենքի պատերը ցնցվում են անգամ մեքենաների տեղաշարժից, շենքում ապրողները վաղուց կորցրել են հույսը։ Երրորդ կարգի վթարային շենքը ամրացման երես չի տեսել ողջ պատմության ընթացքում։ Դիմումներն էլ մեկը մյուսի ետևից հայտնվում են պաշտոնյաների սեղաններին ու այդպես էլ մնում։ Վտանգավոր տանիք և այս ամենից վաղուց հոգնած մարդկանց նյարդերի պես թույլ պատեր, Վաչե Մատինյանի տեսանյութում։ Վանաձորի 84 վթարային շենքերից մեկը Աղայան 65-ն է, այն 88-ի երկրաշարժից հետո համարվել է քանման ենթակա, նշում են բնակիչները, բայց տարիներ հետո որոշումը փոխում են, շենքը ստանում է երրորդ վթարայնության աստիճան։ Շենքի ճակատագիրը մինչև օրս մնում է անհայտ, ինչպես բնակիչներին, այնպես էլ քաղաքային իշխանություններին։ Պես շենքը քանման տակ ա եղել, հենց երկրաշարժը եղած օրվանից քանման տակ են դրել։ Հետո ինչ-ինչ պատճառներով հանեցին, դրեցին վերանորոգման, վերանորոգումն էլ մինչև օրս ոչ մի բան չեն անում։ Որոշումի փոփոխությունից մինչև օրս նորոգման աշխատանքներ կառավարության կողմից չի իրականացվել, նշում է շենքի բնակիչ Հրաչ Սաղաթելյանը։ Միայն 2013-ին բնակիչների ուժերով ինչ-որ չափով ամրացվեց շենքի հիմքը, բայց վերանորոգումից հետո էլ դեռ խնդիրները շատ են։ Ֆունդամենտը ամեկը 3000 մանեթ է փող են հավաքել, ցեմենտ են կառել, քար են կառել, մարտ են վարձել, որ աշխատեն, էլի անեն։ Բայց դա հիմք չի։ Բնակիչների միջոցով 2013-ին անգամ համապատասխան մարդ է հրավիրվել, ով զննելով շենքը հատուկ փաստաթղթով որոշում է կայացրել, շենքի բոլոր խնդիրներն էլ ներառված են այդ փաստաթղթում։ Բնակիչներն էլ դա ուղարկել են կառավարություն ու մինչև հիմա պատասխան չկա։ Պատկան մարմինները գերեզմանի պես լուռ են, ասում են վթարայինի բնակիչները։ Բողոքել ենք շատ շատերին, բայց ոչ մեկն էլ մեզ տիրություն չեն արել։ Կարծես թե մենք Ամերիկայից ենք, եսին որպետությունից ենք, Պարավյաններ ենք բողոքել, քաղաքապետին էլ թղթեր ես կարամ ձեզ ցույց ներկայացնեմ։ Խոնավությունից խախտվել ու փլվում են շենքի պատերը, նկուղում ջուր է հավաքվում, տանիքն էլ հիմնանորոգման կարիք ունի։ Սրանք այն խնդիրներ են, որոնց լուսման համար բնակիչների ուժերը քիչ են։ Վերջիններիցս մեկն էլ նշեց, որ շենքի հիմքը այնքան է խախտվել, որ փողոցով անցնող մեքենաներից պատերը դղրդում են։ Ավտոները անցնում են, մեծ ավտոները, ասում շենքը ոնց որ շարժման մեջ է։ Երկրաշարժ լինի էլի, անթաց շարժվում է։ Շենքում վնասված են ոչ միայն պատեր, այլ նաև ջրամատակարարման և ջրահեռացման խողովակաշարերը։ Շենքում ջրամատակարարումն էլ շուրջօրյա չէ։ Բնակիչների խոսքով սա թեև խնդիր է, բայց չկա չարիք առանց բարիքի։ Եթե ջուրը մշտական լիներ, խողովակաշարերը չէին դիմանա։ Մենք չենք միացել այդ 24 ժամյա համակարգին։ Մենք հլա նորից են առաջվա օրումեջ հով ենք։ Եթե միացնեն դա, այս շենք հաստատ կպայթի, որտեղ այդ 60 տարվա այդ հոտած այդ խողովակաշար այդ ուժեղ ջրին կդիմանա այդ։ Թե ինչպես է որոշվել իրեն ճակատագիրը, բնակիչները չգիտեն, սակայն հուսով են, որ մի օր գուցե կառավարություն ուշադրություն կդարձնի և իրենց և իրենց խնդրին։ Բնակիչները նշում են, որ պատրաստական են որոշակի ներդրում անել, եթե որևէ ծրագիր լինի։ Ներկայումս 32 բնակարան ունեցող շենքում բնակեցված են մոտ 2 տասնյակը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Խոշոր հրդեհ Ղուրսալիում բնակելի վագոն տնակն ամբողջությամբ մոխրացել է, դեպքի վայրում աշխատել է 3 մարտական հաշվարկ, տնակը փրկել, սակայն չի հաջողվել։ Հնարավոր չի եղել խուսափել նաև վթարներից, դեպքերից մեկի հետևանքով Վանաձորի բժշկական կենտրոն տեղափոխված տղամարդու վիճակը գնահատվում է ծանր։ Օրվա արտակարգ պատկերը 911-ի այսօրվա օրագրում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, թե ինչ արտակարգ դեպքեր են գրանցվել մարզում, կիմանանք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանից։
Նշեմ, որ օրվա ընթացքում գրանցվել է մոտ 235 հեռախոսազանգ, դրանց մեծամասնությունը կրկին կրում է տեղեկատվական և խորհրդատվական բնույթ, կապված ավտոճանապարհների անցանելության և եղանակային տեսության հետ։ Ինչ վերաբերում է դեպքերին, օրվա ընթացքում գրանցվել է 2 հրդեհի դեպք, 2 արգելափակման դեպք և 1 ճանապարհային տրանսպորտային պատահար։ Նախ խոսեմ հրդեհների մասին։ Առաջին հրդեհի ահազանգը գրանցվել է առավոտյան ժամը 6-ի սահմաններում, Սպիտակի տարածաշրջանի Ղուրցալ գյուղում, հրդեհ էր բռնկվել վագոն տնակում։ Ահազանգը ստանալուն պես անմիջապես դեպքի վայր է մեկնել 2 մարտական հաշվարկ, նշեմ, որ այրվել է վագոն տնակը ամբողջությամբ։ Կարևորենք այն փաստը, որ ահազանգը ստացվել էր ականատեսից, ուստի չեն կարող ենթադրել կոնկրետ ժամը, քանիսին էր բռնկվել հրդեհը։ Մյուս հրդեհը գրանցվել է կեսօրին ժամը 12:22-ին, անմիջապես դեպքի վայր է մեկնել 2 մարտական հաշվարկ, սակայն մինչ հրշեջփշկարների կանչի վայր հասնելը, հրդեհը մարվել է տեղի ուժերով։ Հրշեջփշկարների կողմից իրականացվել է հովացման աշխատանքներ անվտանգությունից ելնելով։ Բարեբախտաբար զոհեր և տուժածներ չկան։ Հիշեցնեմ, որ այդ մասին տեսանյութը պատրաստել իմ գործընկերը, դիտենք և վերադառնանք։ Նորո մարզում այսօր գրանցվել է հրդեհի 2 դեպք, առաջինը Ղուրցալի գյուղում, այդվել է Գայլ Արսենյանի վագոն տնակը և գիտ շինությունը։ Դեպքի մասին Նորո մարզային փրկական վարչությունը ահազանգ է ստացվել առավոտյան 6:37-ին, 1 րոպե անց դեպքի վայր է մեկնել 3 մարտական հաշվարկ, հրդեհը մարվել է 8:59 րոպեին, հրդեհի հետևանքով ամբողջությամբ այրվել է 5-րդ փողոցի առաջին փակուղում գտնվող տնակը և գիտ շինությունը։ Իսկ ահա երկրորդ հրդեհը Վանաձորում էր ցերեկը 12:22-ին ահազանգ է ստացվել, որ այրվում է Սարոյան փողոցի 3 ատան տանիքը, դեպքի վայր են մեկնել 2 մարտական հաշվարկ, մինչ բրկարարների ժամանելը բնակիչների ուժերով հրդեհը մարվել է, բայց բրկարարները կատարել են հովացման աշխատանքներ։ Նախնական տվյալներով հրդեհի բռնկման պատճառը հոսանքալարերի կարճ միացումն է, այրվել է 4 գծամետր մալուխ և 1 քառակուսի մետր հենապայթ։ Իսկ ահա գիշեր անհանգիստ է եղել ճանապարհներին, Վանաձորում 2 վթար է գրանցվել, 1-ը Տիգրան Մեծ Պողոտայում, մյուսն էլ Բաղրամյան Պողոտայում, ԳԱԶ 21-ը բախվել է Զիլմագնիշի աղբատար մեքենային, վերջինիս վարորդը տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, նրա վիճակը գնահատվել է ծանր։ Վաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ղուրսալի, Վանաձոր։ Իսկ այլ ինչ դեպքեր են գրանցվել։ Ինչպես նշեցի, ունեցել ենք նաև արգելափակման 2 դեպք, արգելափակումից դուրս են բերվել 2 ավտոմեքենա, որոնցում եղել են թվով 5 ուղևոր։ Ինչ վերաբերում է ճանապարհատրանսպորտային պատահարին, այն գրանցվել է կեսգիշերից հետո ժամը 2-ի սահմաններում, Վանաձոր քաղաքի Գանձակ սուպերմարկետի մոտակայքում ԳԱԶ 24 մագնիշի ավտոմեքենան բախվել էր Զիլ մագնիշի աղբատար ավտոմեքենային, կրկին հրշեջփշկարները անմիջապես ժամանել են դեպքի վայր, բոլոր շահագրգիր ծառայությունները ժամանակին տեղեկացվել են դեպքի մասին, հրշեջփշկարների կողմից տուժածը դուրս է բերվել ավտոմեքենայից և մոտեցվել է շտապօգնության ավտոմեքենային, հրշեջփշկարները հոսանքազրկել են ավտոմեքենան և փակել են գազի բալոնի փականը։ Ինչ վերաբերում է տուժածին, նա տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղ նրա առողջական վիճակը բժիշկների կողմից գնահատվել է ծանր։ Լավ, իսկ ինչ փակ կամ դժվար անցանելի ճանապարհներ կան մարզում։ Այս պահին հպակ է Տաշիր Պրիվոլնե ավտոճանապարհը, դժվար անցանելի է Սոտ Քարվաճար ավտոճանապարհը և Կաթնախփյուշ միջհամայնքային ավտոճանապարհը։ Իսկ ծառայության ընթացքում գրանցված հետաքրքիր դեպք կհիշեք։ Ծառայության ընթացքում գրանցված դեպքերից մեկը կուզեմ հիշատակել, ինչ-որ հանգամանքների բերումով ամուսիների միջև առաջացել էր որոշակի վիճաբանություն և կարելի ասել այս դեպքում 911-ը կատարում էր ընտանեկան հաշտարարին ֆունկցիաներ, բարեբախտաբար հարցը լուծվեց։ Լավ, շնորհակալություն։ 911 օրագրի համար այսքանը։ Շարունակում ենք թողարկումը, փորձենք փոքրինչ շեղվել խնդիրներից։ Լոռի ժամանցի կենտրոնում փնտրվում է ստախոս, օրվա մշակութային պատկերը Անի Հարությունյանի տեսանյութում։
Վանաձորի լոռի ժամանցի կենտրոնում տեղի կունենա պահանջվում է ստախոս պիեսի հիման վրա բեմադրության պրեմիերան։ Պիեսի հեղինակը հույն դրամատուրգ Դեմիտրուս Փսաֆասն է։ Բեմադրության հեղինակը Անի Գևորքյանը, ներկայացում մեկ գործողությամբ նվիրված հայ մեծ կատագերգակ դերասան Կարպ Խաչվանկյանի հիշատակին։ Երիտասարդ կազմով բեմադրությունը ներկայացման համար նոր շնչառություն էր բեմադրող ռեժիսոր Անի Գևորքյանը փորձել է ներկայացումը զերծ պահել քաղաքականացումից, կարևորելով ժամանակակից շունչը։ Պիեսը բավականին երկար ժամանակ մնացել է Կարպ Խաչվանկյանի խաղացանկում, լինելով լավագույններից մեկը։ Պիեսի ընտրությունը պայմանավորված է դրանով. գլխավոր դերերում Թեոդորոս Սևակ Սարգսյան, դեպուտատ Թաթուլ Պոստանչյան, դեպուտատիկին Ռիտա Ներսիսյան։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Ես տեղեկացնեմ, որ ներկայացումը առաջին անգամ հանդիսատեսի դատին կներկայացվի լոռի ժամացի կենտրոնում փետրվարի 12-ին ժամը 19:00-ին։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։